Նարեկը իմ ամուսինն է, ում հետ ծանոթացել ենք Երգի պետական թատրոնում ուղիղ 10 տարի առաջ։ Նարեկի հետ ամեն ինչ սկսել ենք զրոյից, երկուսս էլ չունենալով ոչ մի հնարավորություն։ Մեր ունեցածը իմ ձայնն էր և Նարեկի խելքը։ Իմ ամբողջ աշխատանքի ամենամեծ ու կարևոր մասը իր ուսերին է։ Ովքեր չգիտեն, Նարեկը նաև իմ պրոդյուսերն է։ Եվ իմ գրեթե բոլոր երգերի խոսքերը գրում է նա։ Իսկ երաժշտությունը գրում եմ ես։ Ամուսնուս և հայրը, և մայրը երաժիշտներ են, ովքեր էլ ինձ ամենալավն են հասկանում։ Ես Աստծուց շատ շնորհակալ եմ, որ անկախ ինձ բաժին հասած դժվար ճանապարհից, ինձ միշտ շրջապատել է լավ մարդկանցով։ Տվել է ինձ լավ ընկերներ, լավ ընտանիք և ինձ սիրող ու գնահատող հանդիսատես։